Ներկայումս Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած դերասան Բեն Ավետիսյանի կինը դիմահարտար Դիանա Տոնոյանը իր մայրիկի հետ արխիվային լուսանկարեր ապարակել։ Նշենք, որ նրա մայրիկը նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի քույրն է։ Ավելի վաղ էլ Դիանան խորհրդավոր հրապարակում էր արել Instagram-ի իր էջում։ Նա ստորի էր հրապարակել հետևյալ գրառմամբ. Նույնիսկ ամենավատ եղանակի ժամանակ աստված քեզ չի լքի։ Դիանան չի մանրամասնել, թե որն է եղել տվյալ գրառման պատճառը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։